Շնորհակալություն, թեման ինքը շատ կարևոր է, ես բայց հիմա ոչ թե հանձնաժողովին եմ խոսելու, այլ թեմային առնչվող շատ մի քանի այլ կարևոր հարցերի մասին։ Իհարկե ես սկզբնապես կարծում էի, որ այս պատերազմի հանգամանքները ուսումնասիրող ոչ թե հանձնաժողով պիտի լինի, այլ ստեղծվի հատուկ տրիբունալ, որտեղ ներկայանալը լինելու է ոչ թե ըստ ցանկության, ըստ նախասիրության, այսինքն ես ուզում եմ գամ, գալիս եմ, չեմ ուզում գամ, չեմ գալիս, կամ գալը ներկայացնում եմ որպես այսպես բարեհոգի վերաբերմունք, այս դեպքում, երբ որ հանձնաժողով ներկայանալը պարտադիր չի, ցանկություն է, մեկը այլ բացատրություն է տալի, թե ինչու չեմ գալի, մյուսը այլ, մյուսն էլ գալուց ասում է, տեսեք, ես ինչ լավն եմ, որ համաձայնվում եմ գամ։ Ամեն դեպքում իմ առաջարկը չընկալվեց, որովհետև դիտարկվում է այսպես, որ գիտեք, տրիբունալ ստեղծելը լավ չի, վատա, բայց հանուն Հայաստանի և հայ ժողովրդի այդ տրիբունալը պետք էր, որ չլինի հետո այն, ինչ եղավ սեպտեմբերին։ Մեզ պետք էր տրիբունալ, որ քննի ոչ միայն սեպտեմբերի 27-ից և նոյեմբերի 9-ի արանքում ինչ է եղել, այլ քննեն, թե դրանից առաջ ինչ է եղել, դրանից մի քանի տարի առաջ ինչ է եղել, որ հետո մենք չունենանք այն կորուստները, որ ունեցանք։ Ես ամեն դեպքում այս ամբյունից մի բան էլ խնդրեմ բոլորին, ծանր բան է, իհարկե շատ ծանր և կորուստ ունենալը մարդկային և տարածքային, բայց ամենավատ բանը ոչ թե նա է, որ մենք լավ չենք հետաքննում, թե ինչ է եղել, հիմա կավարտեմ, այլ որ մենք այս մեր կորուստը ուզում ենք շահարկել, կորուստը ոմանք ուզում են դարձնեն առաջ շարժվելու միջոց, ոմանք օգտագործում են վշտի մեջ գտնվող մարդկանց։ Ես խնդրում եմ բոլոր քաղաքական ուժերին, բոլորին անխտիր, վշտի հոգեկան տարբեր զգացողության դաշտում գտնվող հերոսի ծնողներին մի ներքաշեք կեղտոտ խաղերի մեջ, դա ամենակարևորն է։ Մնացածը ես գիտեմ, որ մի օր հենց պարոն Քոչարյանը կգա, կասի հանձնաժողովը բավարար չի, պետք է հատուկ ատյան ստեղծել, որ այդ հարցերը ավելի լուրջ ու խորությամբ քննվի։